Այսօր մենք ավարտեցինք մեր մանկության ամենալավ ու պարզ օրերը։ Այսօր մենք հրաժեշտ տվինք մեր մայր դարձած ուսուցչուհուն։ Ես հպարտ կարող եմ խոսել ձեր մասին, որովհետև դուք եք զովեցել վատը լավից տարբերել, լինել ընկերասեր, լինել բարի, չծիծաղել ուրիշի դժբախտության վրա։ Ես անսահման սիրով ու ջերմությամբ շնորհակալություն եմ հայտնում ձեզանից։ Ես եղտապարտ եմ, որ ունեմ ձեզ նման բարի ուսուցչուհի։ Անգնահատելի է սուրճի սերն ու նվիրումը, որ են հետք է թողնում մեզից յուրաքանչյուրի կյանքում։ Այս իմաստով առանձնանում է մեր առաջին ուսուցիչը, ով երեխային կրթելուց բացի տալիս է մայրական սեր ու քնքշանք։ Անմոռանալի էր դպրոցի առաջին օրը, երբ հանդիպեցինք մեր բարեհամբույր ու ջերմ ուսուցչուհին։ Առաջին օրից մենք հասկացանք, որ հարազատ վայրում ենք, ու մեր կողքին է մի մարդ, ով մեզ կարող է տալ գիտելիքների անսահման պաշար։ Շնորհակալություն ձեզ, մեր առաջին ուսուցչուհի։ Մենք ձեզ երբեք չենք մոռանա, չէ՞ որ դուք ձեր հոգու խորքում պահում եք մեր անաղարտ մանկությունը։ Եթե ուսուցիչը սիրում է իր աշակերտին, ապա նա ավելի լավ ուսուցիչ կլինի, քան նա ով կարդացել է բոլոր գրքերը, բայց չի սիրում իր աշակերտին։ Եթե ուսուցիչը սիրում է և իր աշխատանքը, և իր աշակերտին, նա կլինի կատարյալ ուսուցիչ։ Ընկեր Առաքելյան, դուք հենց այն կատարյալն եք, ում ես շատ հարգում ու սիրում եմ։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Ներքին անկաշկանդ անդուր, որոնմամբ աշխատել եք դուք երկար տարիներ, բայց բոլորովին դուք չեք ծերացել, ժամանակն ասես կողքով է անցել, ընկեր Առաքելյան, որպես երախտիկ ձեր արած գործի, ձեր առաջը պարտ, խոնարհվում ենք մենք այս մեծ աշխարհում, ուր էլ որ լինեք, ձեզ միշտ կհիշենք ու կկարոտենք։ Սիրտը լսվում է անասելի կարտով, երբ հիշում եմ, թե իմ առաջին ուսուցչուհին ձեռքս բնած ինձ ուղեցրեց դասարան։ Շնորհակալ եմ մեզ դեպի գիտելիք ուղեցնելու համար, ընկեր Առաքելյան, խոնարհվում եմ ձեր առաջ։ Ընկեր Առաքելյան, որքան էլ փորձեմ բառերով ու խոսքերով ձեզ արտահայտեմ իմ շնորհակալությունը, քիչ կլինի, որովհետև ձեր կատարած աշխատանքը իրապես անգնահատելի է, բայց ես այնուամենայնիվ կփորձեմ։ Դու իմ ուսուցիչ, դու իմ երկրորդ մայր, դու պայծառ ու վեհ անձնավորություն։ Ձեր նվիրումի շնորհիվ այսօր Մեսրոպյան տառերը դարձան գոհարներ, աչք դեռ չթարթած տարիներն անցան, կարդալ իմացանք, դարձան խելացի ու գրաճանաչ։ Ընկեր Առաքելյան, իմ շատ սիրելի, որպես երախտիկ ձեր արած գործի, ձեր արչև հպարտ խոնարհվում եմ լուր, իմացած եղեք, այս մեծ աշխարհում ուր էլ որ լինեմ, ձեզ միշտ կհիշեմ ու կկարոտեմ, ես ձեզ շատ եմ սիրում։ Ինչ կմնա մարդկությունից, դե Աստված, թե չլինեն դպրոցներ, ուսուցիչներ, ինչու ամբողջ հոգով սրտանց ուսուցիչին, խոնարհվում եմ ձեր առաջ։ Մեր շատ սիրելի ընկեր Առաքելյան, շնորհակալ ենք ձեզ, ձեր սիրո, հոգատարության, ձեր կատարած աշխատանքի համար, ձեր տված գիտելիքի համար, ձեր տված գիտելիքի շնորհիվ մենք ոտ դրեցինք գիտության հարուստ գանձարան, դուք արժանի եք բարձր գնահատականի, մենք խոնարհվում ենք ձեր ծով համբերության և նվիրվածության արժեք։